Կարաբաղից էս ինչ կարգի խար մենք մենք, ընգերս արեք է Կարաբաղից ասմը Սմբո մանրից Հայաստանի քաղաքը հաստմանդ է, ուտե Սմբոն սկսումա մտած է։ Ну я и думаю, ну вот так же, ну думать надо. У մտածում եմ ասում եմ ի՞նչ կլինի, եթե Հայաստանի բողոքերը համիել են դե աճեն։ Օրինակ ասենք, ի՞նչ կլինի, եթե Մաս Իսմայիլյանը վդրուկ դառնա նախագահ։ Ինչ է կարող։ Հաճը գալու եք, դուք չեք զանգել, բայց ինձ զանգել եք։ Իսկ հիմա չեմ։ Բայց ի՞նչ նախագահի տեսք ունի, այսինքն նախագահի պահվածքա ու ջոգ եկել էսի Արցախի ամենաբարձր կլասի բանակցողը պետք կաներ, ու էսի խոսքի կարա ներկայացնի մեզ ու մեր երկիրը խոսքի Ալիևի դեմը, դու Ալիևը սրան հում կուտի, ու տե իրան դաժե սյամոն չի կարա փրկի, ասա մեկն էլնի էս Մասիսին հենց նույն իր սյամոյի ձեռից փրկի, ու էս թեմայով ստե ուրիշ բոցեր էլ կան, Եմ որ Ռուսաստանը Սյամոյի ու ես Մասիսի մուտքը փագել է իր երկիր, այդ հենց ընես տեղը չի էլի, բայց ստե մի հատ մեծ հարց է առաջանում, հետ կարգի որոշում խի են հենց հմի ընդունում, խի հենց 5 տարով, խի համ Մասիսին, համ Սյամոյին, այս թեմայը վերջին բոցնեն ու անցնենք առաջ, այս երկիրը փագելու թեման հենց մեջ ընկավ, համ Մասիսը, համ Սյամոն, ինձ դրած կպած ասում են չէ, մենք տենց թեմաներում չկանք։ Ճիշտ է, բաբշի կապ չունեք, բայց սա Ղարաբաղը խոսում են բանի մասին, որ այդ սաղ կապ ունի նրա հետ, որ Մասիսը լավ է ախպերությունը Հայաստանի Սորոսյա ծինաների հետ, ու ինչքա մարդիկ խոսում են, ենքա Մասիսի ռեյտինգը ընգնում է, ու ինչքան ընգնում է, ենքա Նիկոլը կատաղում է, որտև իր սրտի թեկնածուն վաբշե ձեր չունի Ղարաբաղում ժողովրդի թեկնածու ունենու համար։ Ախր ու դուց էլ մի, եթե նախագահի թեկնածուը նաև Վիտոն, որը ծալած ունի սաղին, իր արածով, աբրածով ու տղուցանք։ Հա, տղուցան բասի են Նարայիկին հիշեցի, գերագույն գլխավոր դասադիկի ասաց, «Դո այս սերմացու գողացող մկներ»։ Այդ Արայիկը ակազի վերիցա, ֆրֆրում է Ղարաբաղով, ու սաղի ականջին լապշա է կախում, թե բա տնտեսություն եմ զարգացնում։ 2 տարում առավելագույնը պետք է լուծենք, ու տե ուզում ես ասես, դու անասուն, 12 տարի բա ինչով էի զբաղված, հա ճիշտ է, երևի ունիտազի բիզնեսը, հեկերը, բեկեց հորենի արտերը ավելի կարևոր են քան ժողովրդի կյանքը լավացնելը, ստե կոնկրետ մի բան կարա պատասխանել, մարդը սեփական կյանքի բարելավումով է զբաղված, ես մի ամիսը ինչ ես արում, դու պետոստ է, է շեվ ջան բաղավ, Լուսամուտը դրիմ, հետո բա, Լուսամուտը դրիմ, ա հետո ասկցակ, Լուսամուտը դրիմ, այդ դնելու պահին վերևից գյաժմաճ էր թափ է պատակոլնիկին, այդի սիրուն հավքիմ, մաքրիմ, լավացիմ, պելպելցրիմ ու պատուհանա պակիմ, հմի նայմ ես պախ, բայց ինքան խելք չի ունեց այս Արայիկը, որ պատկերացնի, որ ինչքան տարել է, այնքան իր վիճակն է բարդացրել, ընկեր ջան, կամպրամատը ծիտ չի, կթռնի չես կարանը բռնես, ու քանի որ գիտի վիճակը որի է, տղությունն էլ ամեն րոպե կորցնում է, Զատո տղությունը չի կորցնում, իսկական տղեն ու իսկական հերոսը, Վիտոյի նման թասիբով, իր երկրին նվիրված հոգսերը հասկացող իսկականից դժվար է գտնել, այն 14 հոգու մեջ, որ հաստատ ուրիշ հերոս չկա, իրա նման համեստ, գլուխը կա, առանց ավելորդությունների, մարդ է էթում է, հանդիպում է, ասում է, որ ոնց կանգնած է եղել ժողովրդի կողքը, ոնց ամեն անգամ հենց պետք է էլ է գնացել առաջիկից, նույն ձևի էլ անելու է հնում, ու հա, Ղարաբաղին Վիտոյի նման տղերք են պետք, որ տղալն են,
ու որ թողեն մեր երկիրը երկիր մնա, որ պետք եղած տեղը, ում պետք է ասեն, քո ասած խաղաղությունը վեկալ ու կոխի։ Գալու եմ այդ նեղողին, վեգալ եմ ու մացանեմ։ Մնացածը գիտեմ։ Ու սա մենակ ես չեմ ճոգում։ Մարդիկ գնացել են, հարցում են արել։ Պարզվում է Ղարաբաղում մարդիկ մտածում են, որ նախագահին երկրորդ փուլում են ընտրելու, ու Վիտոն հաստատ ընդեկ կա։ Ու այսօր արդեն մենակ ամեն մեկը իր ձենով կարա ասի, Ղարաբաղը վաղարմելու հերոսների, թե փողով ընտրվողների երկիրը։